Ուրախություն կարծում եմ ներկայացված նախագիծը, որը նաև բխում է միջազգային փորձի չափազանց կարևոր կանոնակարգմանը, որպեսզի հնարավորություն ընտրության այլ ավելի մեծանա, բայց այնուհանդերձ կարծում եմ նաև մենք մի փոքր թուլացնելու զուգահեռ նաև պետք է ուժեղ ասում, այսինքն բալանսավորված մոտեցում ունենք այս տեսանկյունից, խնդրեի, որ նաև առաջնից երկրորդ ընկած ժամանակակացում դիտարկվի գիտական համակարգի պոտենցիալի ներկայացում, այսինքն տեսեք դուք գրել եք մենակ պատգամավորի պահանջ, կամ մենք ձևավորել ենք միայն պատգամավորին ներկայացվող պահանջներ, բայց կարծում եմ նաև օրինակ առնվազն թեկնածուի պահանջը համապատասխան բալանսի կբերի, որպեսզի ոչ միայն մենք պատգամավորի պահանջանենք, որտեղ չկա թեկնածու, բայց քանի որ սա մասնագիտական է, փորձենք նաև որոշակի ֆիլտր անենք, սա որպես առաջարկություն, որ առաջնից երկրորդ ընթերցում դրա պլյուսները եւ մինուսները քննարկվի եւ ներկայացվի, իսկ աուդիտոր եւ նաեւ ինչու՞ չէ, օրինակ գիտական որոշակի աշճանի պարտադիր պայմանի առկայություն։ Համոցեք, պարոն Սոլոմոնյան։ Պարոն Մարկեն, ինչպես նշեցի, կարծում եմ մենք աշխատելու տեղ ունենք եւ պատրաստական ենք աշխատելու, նաեւ միասին, որովհետեւ համահեղինակ ենք այս նախագծին եւ բոլոր առաջարկները քննարկենք ավելի լավացնելու այս նախագիծը։ Մի հարց էլ չհասցրեցի պատասխանել, հենց այսպես հարցից, որ Հայաստանում 7 անդամը 7 անդամ հնարավոր է հեշտությամբ գտնել, կարծում ենք, որ այդքան էլ հեշտ չի, հաշվի առնելով աշխատավարձի չափերը այսօրվա գործող պետական համակարգում, այն անձը, որ ունի այս որակավորումը, այս գիտելիքները, այս կամ փորձ, այդ անձին մի քանի անգամ, իսկ մինչև 10 անգամ ավելի շատ աշխատավարձ են ստանում, քան այսօրվա հաշվեքնիչ պալատի անդամի աշխատավարձնա։ Մենք այդ գործոնը ևս պետք է հաշվի առնենք եւ նաեւ ապագայում պետք է նաեւ մտածենք այդ անձանց աշխատավարձի կամ այլ պայմանների մասին բարելավման ուղղությամբ, որպեսզի հնարավորություն ունենանք ավելի մեծ ընտրանք ունենանք եւ ավելի մեծ ընտրանքից ընտրենք անդամ ու ապավենք որպես հաշվեքնիչ պալատի ավելի բարձր արտադրողականություն արդյունավետություն։ Իսկ պարոն Մանուկյան, պատրաստականն առաջինից երկրորդ ընթերցման ժամանակահատվածում աշխատել, շնորհակալություն։ Արձագանք։ Այլ հարցեր, հարգելի գործընկերներ, հարցեր չկան։ Հարց ունեք, համեցեք։